Էրիսա House ռեստորան, գլխավոր հովանավոր։ Ողջույն սիրելի հետևորդներ, իմ այսօրվա հյուրը իմ լավ ընկեր, գեղեցկուհի, տաղանդավոր, տաղանդաշատ Գոհար Ջավուկցյանն է։ Գոհար ջան, ողջույն։ Ողջույն։ Ինչպիսին ես։ Լավ։ Տրամաբանական հարցեր են, քո մրցանակը էստեղ է, 50-ից 60 հազար դոլար արժողությամբ։ Արամ բացեմ։ Դա միայն հաղթողը կարող է բացել։ 1 րոպե ժամանակ ունես 6 հարցի պատասխանել։ Տրամաբանական հարցեր են, պատասխանները միանշանակ չեն։ Եթե հուշումներ կարաս անես մի քիչ։ Դեմքով կփորձեմ հուշումներ անել։ Okay։ Գնացինք։ Ինչը չի մտնի ամենամեծ կաթսայի մեջ, որի մեջ ամեն ինչ տեղավորվում է։ Կափարիչ։ Ապրես, ինչպես ջուրը տեղափոխել մաղով։ Մի տեղափոխի, խես տեղափոխի ջուրը։ Սենք լոգիկա է, չէ, որ մաղով չես կարող ջուրը։ Հա կարաս տակը դնես վեդրո, մաղը դնես վրան, ջուրը լցնես մաղի մեջ, մեկ հատ տակը վեդրո ես հավաքում։ Չէ, բայց խես տեղափոխում մաղով ջուրը, դու չէ, բայց այս սառույցը ջուր չի։ Սառույցը դա ջուր չի։ Այո։ H2։ Հա, օքեյ, բայց ինքը ջրի բանը չունի։ Ինչը։ Պնդությունն ուղեղուկրետի սառույց, օքեյ, մաղով մինչև տանես արևի տակ ինքը կդառնա ջուր, օքեյ, բայց դա ջուր չի։ Դոկշնոյքի հեքիաթները հետո անցան։ Ինչն է որ պատկանում է ձեզ, բայց ուրիշներն ավելի շատ են օգտագործում։ Անունը։ Անունը, ինչ քարեր չկան ծովում։ Սարի քարերը չկան ծովում։ Չոր։ Այդ քեզ թվում է։ Լոգիկը դες է, սարերի քարերը ծովի մեջ չկան։ Դա ուզում ես ես քեզ որպես կենսաբան խորանամ ու ապացուցեմ, որ չկա։ Արդյոք աքաղաղը կարող է իրեն թռչուն անվանել, թե ոչ։ Այո։ Աքաղաղը խոսել չգիտի։ Կենդանին խոսալ չգիտի, դա չի նշանակում, որ ինքը միտք է չունի։ Okay, ես համաձայն եմ։ Ինչ գույն ունի սպիտակ արջի մաշկը։ Սպիտակ։ Ոչ, սև։ Այդ խորը կենսաբանական հարց է։ Մատից զոչ չեմ քաշում։ Ես համաձայն եմ, բայց մի պայմանով, այն նախ մտնում ես ու նոր շարունակում։ Չէ, չեմ կարա։ Ինչի՞ չես կարա։ Պարտադիր է։ Գոնե երկու կում։ Մեկ կում։ Մեկ կում։ Շատ-շատ համեղ է։ Շատ համեղ է։ Сейчас стошнит, клянусь. В Ես կծու վատ եմ տանում, էս ինչ վատն էր։ Всё, Всё, տպավորություններդ ոնց է։ Դաժան։ Հիմա ես այս մրցանակը չեմ տանում։ Իհարկե ոչ։ Դե չէ, չէ։ Շնորհակալություն Գոհար ջան, որ Նմանապես, հյուրընկալվեցիք։ Հուսով եմ հաջորդ անգամ կստացվի արդեն, էլի։ Նախապես հարցեր ուղարկիր, ու մտածեմ։ Էրիսա House ռեստորան, գլխավոր հովանավոր։